Պարոն Պապիկյանի, մեր մարզպետի, մեր Հարգարժան Պետրոսյան Սերժիկի, բոլորը միասին ջանքերն գործադրեն, մեր թիմումին պատասխանել են դրական, այսօր ճանապարհը սկսվելա, շնորհակալությունը սկսվելա, շատ շնորհակալություն ձեզ։ Սրանից հետո ևս մի խնդրանք, ևս մի խնդրանք, գաշտ չկա, մեծ գյուղ ու գաշտ չունենք մենք բնական, այս տարի չի։ Նախընտրական շրջանա նյութական խոստումներ տալ չի կարելի, այս ճանապարհը մենք շուտ խոստացել ենք, այո, այո, ծրագրավորել ենք, սա իր ընթացքով գնացելա, մնացածի մասին հետո կխոսանք, ենթակառուցվածքների զարգացումը մեր նախընտրական ծրագրի կարևոր բաղկացուցիչն է, այնպես որ մի ռոպե մնալու եւ քազի կարծել ուզելու ես, պարոն Պաշինյան, մի հատ կարելի է իրարատ նկարել, մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, Դուբի բանի միջան։ Ժորժան, փողցն եք ձեր կենացը, ձեր գյուղի կենացը մեր։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հաղթանակով։ Պապիկյան ջան, շնորհակալություն։ Հաջողություններ ձեզ։ Հաջողություն։ 15 տարի է։ Պարոն Փաշինյան, մեր բաժակիրը դեպի էլի ծավալ կան։ Դա դեռ չնա բաժակը։ Ժողովուրդը սարքան վարչական շենքը։